Բարև ձեզ երեխաներ։ Այսօր սեպտեմբերի 1-ն է, ուսումնական տարվա առաջի օրը։ Բոլորիդ շնորհավորում եմ։ Ես ձեր դասղեկն եմ, Տիկին Միքայելյանը։ Նստեք։ Տղա ջան, ինչի՞ ես նստում։ Տիկին Միքայելյան, ես չեմ ուզում սովորեմ առաջին դասարանում։ Ինչու՞։ Ես ֆրիլանսեր եմ, ուզում եմ միանգամից երրորդ դասարան տեղափոխվեմ։ Անունդ ի՞նչ է։ Վազգեն։ Վազգեն ջան, դե եթե դու խելացի ես, ուզում ես միանգամից տեղափոխվես երրորդ դասարան, ես քեզ երրորդ դասարանի հարց կտամ, որպեսզի պարզեմ, քո գիտելիքները համապատասխանում են թե ոչ։ Խնդիր չկա։ Դե ասա, 3 անգամ 3 ինչի՞ է հավասար։ 9։ Իսկ 6 անգամ 6։ 36։ Լավ։ Պարզվում է դու իրոք խելացի ես։ Երեխաներ, 10 րոպե հանգիստ նստեք, ես հիմա կգամ։ Վազգենչիկ, արի գնանք տնորին մոտ։ Բարև ձեզ, պարոն տնորեն, կարելի է։ Այո, իհարկե, համեցեք, ինչ խոսք, համեցեք։ Պարոն Հարությունյան, մեր Վազգենչիկը շատ խելացի է եւ ուզում է միանգամից տեղափոխվել երրորդ դասարան։ Ես նրան մի քանի հարց տվեցի։ Մի վարքյան, Տիկին Միքայելյան, մի շտապեք։ Նախ եւ առաջ, օկտոբերով առիթից, ես ուզում եմ շնորհավորել ձեր բոլորի սեպտեմբերի 1-ը։ Երկրորդը, այս գործը հանգիստ ասին պեչի վրազել, ինչ խոսք։ Տղա ջան, խնդիր։ Գցենք թե Սպայդերմենը քեզ նվիրելա 2 խնձոր։ Բեթմենն էլ բարբարոսաբար եկե մի խնձորը ձերիցդ խլի ու թռրելա։ Ասա տեսնեմ, քանի խնձոր մնաց քո մոտ։ Պարզ չէ, մի խնձոր։ Պարոն Հարությունյան, ես նրան ավելի դժվար հարցեր եմ տվել եւ նա պատասխանելա։ Ամբողջ բազմապատման աղյուսակը անգիր գիտի։ Եկեք ավելի լավ է երեխային տրամաբանական հարցեր տանք։ Ինչ խոսք, խնդրեմ։ Վազգենչիկ, այնինչն է, ինչը, որ կովի մոտ 4 հատ է, իսկ իմ մոտ 2 հատ։ Ոտքերը։ Ապրես, իսկ ինչ կա շալվարիդ մեջ, որ ես չունեմ։ Դրպան։ Ապրես ազիջ ջան, դրսում սպասի, ես հիմա կգամ։ Պարոն Հարությունյան, ինձ թվում է մենք պետք է իրոք ես երեխային տեղափոխենք երրորդ դասարան։ Տիկին Միքայելյան, գիտեք մտքովս ինչ անցավ։ Եկեք ես երեխային միանգամից 5-րդ դասարան տեղափոխենք, որովհետև այդ ձեր տված 2 հարցին ես ինքս սխալ պատասխանեցի։ Ես ոչ էի